Բարև ձեզ ծանոթանանք, իմ անունն է Երջանիկ Հարցունի, ես հիմար գյադա եմ, բայց իմ ազգանունն է Հարցունի, ես հարցեր ունեմ, ես պետք է միշտ հարցեր տամ, որովհետև ես չկողմնորոշված քաղաքացի եմ, ինչպես և շատ ուրիշ քաղաքացիներ, որոնք ապրում են Հայաստանի Հանրապետությունում, ես տեսնելով, որ մեզ մոտ այսպես ընտրություններ են ընթանում, արտահերտ իհարկե, արտահերտ ընտրություններ են ընթանում, ես չկարողանալով կողմնորոշվել և մտածելով, թե ինչ կարելի անել, ումից կարելի ինչ-որ բան անել, հանկարծ լսեցի ջեմասի տեղումից, իմացա, որ Մասի Սարի քարանձավներից մեկում ապրում է մի մարդ, իմաստուն մի մարդ, որն ամեն ինչ գիտի և նա կարող է խորհուրդ տալ, ես մի կերպ շատ մեծ դժվարության սահմանն անցա, չնայած սահման անցնելը հիմա այդքան էլ դժվար բան չի, բայց ամենայն դեպս անցա, խորացա և հանդիպեցի այդ մարդուն, այդ մարդու անունն էր Զարզանդ Ուշունց. Բարև ձեզ, պարոն Ուշունց, իմ անունն է Երջանիկ Հարցունի, ես միշտ հարցեր ունեմ. Զարզանդ Ուշունց. Նախ ձեր անունի մասին, Զարզանդ Ուշունց, Զարզանդը դե պարզ է, բայց Ուշունցը, ինչպես հասկանանք, օրինակ ասինքն, դուք Ուշունցներ եք տալիս միշտ, հայհոյում եք? Բայց ինչ փչացած մարդիկ եք դուք արա, անընդհատ ուզում եք ձեզ քֆուրտան, այս սեռական շեղում ա, ուզում եք քֆուրտան ու հասնում եք ձեր ուզածին, ասեմ իմանալ. Բայց ի՞նչ է նշանակում Ուշունց. Ուշունցը, տղա ջան, դա ուշ բառից ա, այսինքն ուշ ա. Ի՞նչն ա ուշ. Ուշը արդեն ձեր ժողովրդի համար խելք հավաքելը, խելքի բեկը հավաքից դուք ուշացել եք. Այո, թերևս, բայց հիմա ես լսելով, որ դուք իմաստուն մարդ եք, եկել եմ ձեզ մոտ, որ մի քանի հարցեր տամ, իտեք մեր երկրում վիճակը խառն է, ժողովուրդը գազազել է, արտահերտ ընտրություններ են, տարբեր դաշինքներ ու կուսակցություններ կան, ու ես կոնկրետ չգիտեմ, թե ում ընտրեմ և ում ջնջեմ. Արա ես ինչքան շատ խոսացիր դու, ես կպատասխանեմ քո հարցերին, բայց դանդա, օրինակ մենակ ում ընտրես հարցի պատասխանը լսելու համար, տղա ջան, դու պիտի մինիմում 7-8 անգամ գազ գնաս, ում չընտրել ավելի քիչ, որտեղ դա պիտի պարզ լինի էլի, դա մի քանի րոպեի գործ ա, չնայած այն, որ գազ, հետո որ գազ, ես քեզ ավելի կմանրամասնեմ։ Հիմա մի քիչ կասեք, թե ում չընտրեմ։ Կասեմ, բայց արագ, որովհետև քո գալուց մի 20 րոպե առաջ, ընդհանրապես 17 վայրկյան վիդեոյով նայեցի ձեր այդ պատգամավորների ելույթներից մի հատ ցենց հատված։ Եվ ի՞նչ։ Եվ այն, որ զուգարան պետք է նամ, արա վատ եմ, ո՞նց եք դուք դրանց նայում, ավելի ո՞նց եք դուք դրանց շեյր անում, արա այ շեյրաններ. Շատ լավ, հիմա դուք ասեք, թե ում չընտրենք, ես մի քանի օրից էլի կգամ. Ասում եմ դες, աչքերը տենց մի չռի վրես, արա չռան, եթե դու արժանապատիվ խելոք, ողջամիտ քաղաքացի ես, դու անգամ պիտի չմտածես, որ ընտրես մեկին, ով կես սուտ է խոսել այս վերջին տարիների ընթացքում. Սուտ, ի՞նչ ձևի սուտ։ Դե դու պտի մնաս, ես ի՞նչ ասեմ, ասենք ասելա, որ ձեզ թալանել են, ձեզ հարստը հարել են, ու հիմա ես այդ թալանածը հետ դիտամ ու չի տվել, հեղել է նման բան։ Չէ, ի՞նչ եք ասում, ես բացառում եմ, որ մեր երկրում այնպիսի մի պոռնկորթի գտնվի, որ ժողովրդին ասի, թե քեզ փող ենք վերադարձնելու ու հանկարծ չվերադարձնի։ Դե դա շատ լավ է, որ չի եղել, որովհետև ուրիշ երկրներում կան էլի նման մարմնավաճառի թուլեր։ Չէ, մեզ մոտ նման բան չկա, չէ։ Ինչ ասեմ, ուրիշ, խելոք մարդը երբեք չի ընտրի մեկին, որը երկրի արտաքին քաղաքականությունը տապալել է, պատերազմ է գցել երկիրը, պատանի զինվորներին տարել է, հազարներով կոտորել է, հետո կապիտուլացիայի պայմանագիր է ստորագրել, տարածքների մեծ մասը տվել է թշնամուն ու հետո հայտարարել է, թե իբր այդ ամեն ինչը ինքը չի արել, դա իրենից առաջվաններն են արել, մտածող, բանական, երկու ոտերի վրա քայլող մարդը դրանք ընտրի։ Իհարկե չի ընտրի։ Այդպիսի մեկը կա ընտրվողների մեջ, դժվար չէ։ Չէ, իհարկե չկա, նման մեկը որ լիներ, մեր ժողովուրդը դրանք կոխեր թնդանոթի մեջ ու կկրակեր մարս։
բայց պատկերացրու, որ լիներ ու ողջ լիներ, դրան ընտրող կլիներ։ Դες բանեք ասում, որ լիներ ու ողջ լիներ, ու դեռ դրան էլ ընտրող լիներ, ինչ ասեմ, եթե այդպես լիներ, ուրեմն այդ ընտրողը կակ մինիմում պիտի վայրի խոզի հեշտոցից ծրտված սողուն լիներ։ Ես շատ ուրախ եմ, որ ձեզ մոտ նման մարդիկ չկան, ուրիշ չի կարելի ընտրել մեկին, որը ուզում է կոնկրետ ձեր երկրից տարածքներ հանձնել թշնամուն, բայց ասում է, որ դա ուզում էին անել նախկին իշխանությունները, նման մրազի դուք կարողանայիք ընտրել, ասենք ինքն արդեն այս պահին ձեր Սյունիքի մի մասը ու Մեղրին հանձնում է, բայց ասում է, որ օրինակ 25 տարի առաջ նախկինները ուզեցել են Մեղրին հանձնել։ Այ ինչ եք ասում, եթե մենք հայերս նման ղեկավար ունենայինք, մենք ազգովի գետինը կփորեինք, 5 մետր կմտնեինք մեջը ու 20 տարի դուրս չէինք։ Բայց դուք չունեք, չէ՞ նման ղեկավար կամ նման թեկնածու կամ թեկնածու ղեկավար։ Բայց ինչ ֆանտազիա ունեք, պարոն Ուշունց, իհարկե ոչ, մեր ազգի մեջ նման բոզորթիներ ուղակի չեն կարող ծնվել, եթե հանկարծ ծնվեն, ուրեմն թուրք պիտի լինեն։ Լավ, իսկ եթե այն ու ամենայնիվ ծնվի, թուրք լինի, բայց ընտրողներ ունենա, այդ ընտրողները ովքեր կլինեն։ Դե ինչ ասեմ, նույն ձևի թուրքի լամուկներ ովքեր։ Լավ, դերում ասեմ, որ ինչի կարելի ընտրել, ասենք այդ ձեր ընտրվողների մեջ կան մարդիկ, որ անասուն տեսք ուներ, էլի ասենք սենց մազերի կեսը թափած, պիտակած ատամները փդած, ծծերը մայկի տակից կախած, շորերը վրից ընգնող, ինքը չմող, խաբե բամուտի լովշիկ, անլվա, սենց կեղտոտ կան։ Չէ, ինչ եք ասում, նման տհաճ կենդանի մեզ մոտ չկա։ Այդ շատ լավ է, որ չկա, դե ես ինչ ասում, եթե նման ուռոդներ չկան, ուրեմն դուք գնացեք եմ ում ուզում եք ընտրեք աղպել, ինչ ասում, ես էլ գնամ իմ գործին, գիտեք, վիդեո եմ նայել էլի, վատ եմ։